Փառավորվի ամենասուրբ երաշխիությունը հայրը որդին եւ սուրբ հոգին ամեն։ Մի քանի 1 2 3 4 4 հատ հատվածներ եմ դուրս գրել Աստծո խոսքից, ասես գրել եմ, որ շատ երկար չփնտրեմ, ուղղակի արտագրել եմ Աստվածաշնչից, հիմա կկարդանք եւ միասին կտեսնենք թե ինչ է ուզում Տերը մեզանից այս օրերին, այս վերջի ժամանակների մեջ։ Առաջի հատվածը, որ պետք է կարդամ, Մատթեոսի ավետարան 3-րդ գլուխ 1-2 տներն են։ Այն օրերին Հովհանես Մկրտիչը եկավ ու Հրեաստանի անապատի մեջ խարոզում էր, ասելով. Ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդամ, Մատթեոսի ավետարան 4-րդ գլուխ 17 տունը։ Հիսուսը սկսեց քարոզել եւ ասել. Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտեցել է։ Երրորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, Գործ Կառաքելոս 17:30, Ծափողոս Առաքյալի խոսքերն են Աթենքում. Բայց Աստված տգիտության ժամանակները անտեսելով, հիմա բոլոր մարդկանց պատվիրում է, որ ամեն մարդ ամեն տեղ ապաշխարի։ Եվ նորից Պողոս Առաքյալի խոսքերը ուղված Թեսաղոնիկեցիների եկեղեցուն, 2-րդ գլուխ, առաջի Թեսաղոնիկեցի, 2-րդ գլուխ, 11:12. Գիտեք, թե ինչպես Հայրը իր որդիներին, այնպես էլ ձեզանից ամեն մեկին խրախուսեցինք, մխիթարեցինք և խրատեցինք, որպեսի Աստծո վայել քայլեք, որ ձեզ իր արքայության և խարքին կանչեց։ Այս 5 հատվածները, որ կարդացի, նկատեցինք ինչ-որ բաներ, որ անթատ կրկնվում էր, սիրելի եղբայրներ և սիրելի քույրեր։ Այո, ապաշխարություն և երկնքի թագավորություն, ապաշխարություն և երկնքի թագավորություն։ Ուրեմն տեսնում ենք, որ շատ հիմնական նյութը, որ այսօր մենք պետք է քննենք, սա ապաշխարության և երկնքի թագավորության մասին է, բայց իհարկե այս երկուսը խիստ կապված են իրար հետ, եթե կապված չլինեին, Հովհանես Մկրտիչը, Տեր Հիսուս Քրիստոսը, իր մեծագույն առաքյալներից մեկը, Պողոս Առաքյալը, այս երկու բաները անթատ իրար հետ չէին ասի, որովհետև մենք կանչված ենք, որպեսի երկնքի արքայությունը ժառանգենք, մեր նպատակը սա է, մեր ծրագիրն էլ սա պիտի լինի, և այս ծրագրի ամենալավ իրագործումը ապաշխարությունն է, դարձի գալն է, մեր մեղքերից հրաժարվելը, մեր հին կյանքից հրաժարվելը և քայլել այդ ճանապարհով, որ մեզ անում է դեպի երկնքի թագավորություն։ Սկսենք Հովհանես Մկրտչի քարոզից։ Հովհանես Մկրտիչը եկավ, ասում է, Հրեաստանի անապատի մեջ քարոզում էր, ասելով. Ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Ինչ էր ասում Հովհանես Մկրտիչը այս իրեն մոտ եկող, ուրեմն, հրեաներին։ Նա ասում էր, մի մտածեք, որ դուք Աբրահամի զավակներ եք, և դրանով արդեն ապահոված է ձեր փրկությունը, կարճ ասած, Հովհանես Մկրտչի միտքը սա էր, եթե չապաշխարեք, եթե դարձի չգաք, ապա կործանվելու եք, որովհետև Աստված կարող է այս քարերից էլ Աբրահամի զավակներ հանել։ Սա ասում էր հրեա առաջնորդներին, փարիսեցիներին, սադուկեցիներին, որոնք Աստծո խոսքը ընկալում էին մարմնավոր ձևով, միայն մարմնավոր ձևով, հասկանում էին, որ իրենք Աբրահամի զավակներ են, ուրեմն վերջ։ Այս նույն հիվանդությունը մեզ էլ ապատել, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք էլ շատ հաճախ ինքներս մեզ ապահով ենք զգում, մտածելով, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, ուրեմն ապահովված է մեր փրկությունը, մեր հայրերը, Գրիգոր Լուսավորիչը, դրանից առաջ երկու առաքյալը, որ ազգին է երկու առաքյալ ուղարկի Աստված, զբաններ ենք ասում, այո, ճիշտ ենք ասում, բայց սա մեզ չպտի ապահովության զգացում առաջացնի, այլ ընդհակառակը, պետք է ձգտենք այդ կարևոր, եթե նույնիսկ մտածում ենք, որ մենք ընտրված ազգ ենք հրեաների նման, պետք է այդ ընտրությանը համապատասխան քայլենք, այդ ընտրությունը չի ապահովում մեզ
ուրեմն երկնքի արքայությունը ավտոմատ ձևով չի ապահովում։ Եվ ինչպես Հովհանես Մկրտիչը, որը Քրիստոսի խոսքերի ամենամեծ մարգարեն էր եւ կնոջից ծնվածներից ամենամեծ մարդն էր աշխարհում, ինչպես ինքը ասում է՝ մի մտածեք ձեր սրտերի մեջ, թե դուք Աբրահամի զավակներ եք ու վերջ, երկնքի արքայությունը արդեն ձեր համար ապահովված է։ Եվ իրանք իրոք էսպես էին մտածում, եւ մինչեւ այսօր են էսպես մտածում։ Ասում են Աբրահամը ընտրվեց, Իսահակը, Հակոբը, մենք էլ դրա սերունդները լինելով ապահովված է մեզ համար երկնքի արքայությունը։ Եթե կարծաք հրեական գրականություն, իրանց մեկնությունները Աստծո խոսքի, նույնիսկ դժողքի զվանից իրանք ասում են հրեաներին Աստված ինչ-որ ձևով դուսահանելու, շատ նման է կաթոլիկների խավարանի տեսությանը, այս իրանց տեսությունը, մի քիչ տարբերություններ կա, բայց հիմնական գաղափարը նույնն է։ Բոլոր հրեաներին մենակ նրա համար, որ Աբրահամի սերունդեն, Աստված ինչ-որ ձևով փրկելու է, օրենքը պաղողներին միանգամից է փրկելու, այն չպաղողներին ուրացողներին էլ այսպես խավարանի նման ինչ-որ տենց անցկացնելու է և փրկի։ Այսինքն իրանք իրանց ամբողջ ընկալումը մարմնավոր ձևով, մարմնավոր սերունդ լինելով այսպես էր։ Սակայն երբ որ այս խավարի ժամանակները անցավ և առաքյալները հասկացան Աստծո խոսքը, իրանք էլ սկզբից չէին հասկանում։ Եթե հիշում եք, իրանք էլ էին ասում՝ Տեր Աստված հիմա ես, նույնիսկ Քրիստոսի հետ այդքան շրջելուց, Քրիստոսի բաները տեսնելուց, բարի սամարացու առակը լսելուց և այլն, Քրիստոսի քարոզությունը ուսուցումները անցնելուց հետո արդեն գործկարակելոցին տեսնում ենք համբարձումից առաջ ասում են հիմա պետք է հաստատես Աստծո թագավորությունը։ Իրանք միշտ մտածում են, որ Աստծո թագավորությունը, այսպես մտածողությունը շատ ուժեղ էր իրանց մեջ։ Եվ հետո, երբ որ Սուրբ Հոգին եկավ և իրենց հոգևոր աչքերը, միտքը բացվեց, հասկացան, որ Աստծո թագավորությունը սա հոգևոր թագավորություն է։ Շատ հաճախ մենք էլ այս մարմնավոր մտածելակերպի պատճառով մենք էլ ենք այս աշխարհի վրա շատ կենտրոնանում ենք չափից ավելի, մոռանում ենք, որ մենք պանդուխտ ենք այս երկրի վրա, որ մեր հայրենիքը սա չի, մեր հայրենիքը երկինքն է։ Եվ այսօր մեր քրիստոնյաների խոսակցությունները, երբ որ լսում ես, ես էլ եմ դրանց մեջ մտնում, էլի, այդ խոսակցությունները, Չինաստանը, Ճապոնիան, Գերմանիան, Ֆրանսիան, Եվրամիությունը, Թուրքիան, Ռուսաստանը, բանսենց, մենք մտածում ենք, թե ոնց այսպես ուզում ենք այս աշխարհի բոլոր հարցերը մարմնավոր մեթոդներով լուծել, սակայն մեր պատերազմը մարմնի և արյան դեմ չի, ասում է մեզ Աստծո խոսքը, մեր պատերազմը չերևացող դիվային զորությունների հետ է, և այդ չերևացող դիվային զորությունների համար հետ կապված մենք պետք է հոգևոր զենքերով պատերազմենք, մինչև անցնելու ուրեմն հաջորդ հատվածին, այստեղ կուզեմ մի բան կարդանք Հոբի գրքից այս հոգևոր պատերազմի մասին, 41-րդ գլուխն է, և սա Աստծո խոսքերն են, որ Հոբին ասում, Տերը, իր ընկերների խոսքերը չեն, Տերը Հոբին ասում է. «Կարող ես Լևիաթանին կարթով բռնել և նրա լեզուն կարթաթելերով քաշել, նրա քթին կեռ անցկացնել կամ ծնոտը փշով ծակել, միթե նա քեզ շատ կաղաչի, քեզ հետ մեղմորեն կխոսի, նա քեզ հետ ուխտ կանի, նրան կարող ես մշտական ծառայի տեղ դնել, կարող ես նրա հետ խաղալ այնպես, ինչպես թռչնի հետ, կամ կարող ես քո աղջիկների համար կապել նրան, ընկերները կարող են նրանով ճաշկերույթ պատրաստել կամ նրան վաճառականների միջև բաժանել, կարող ես նրա մորթին երկաթե ցանցով կամ նրա գլուխը ձկնորսի տեգերով լսնել, ահա զուր է նրան բռնելու հույսը, միթե չես զարուրի նրա տեսքից, ոչ մեկն այնքան հանդուկ չէ, որ գրգռի նրան, ուրեմն իմ առջև ով կարող է կանգնել, ով է նախապես տվել ինձ, որ ես էլ նրան հատուցեմ այն ամենը, ինչ որ նա երկնքի ներքո իմն է, չեմ լռելու նրա անդամների ու զորության, ոչ էլ նրա գեղեցիկ համաչափության մասին, ով կարող է բացել նրա հագուստների երեսը, ով կարող է նրա կզակների մեջ կրկնակի սանձ դնել, ով կարող է բացել նրա երախի դռները, ահը նրա ատամների շուրջն է, նրա թեփուկները նրա հպարտությունն են, կնիքով փակվածի պես միմյանց կպած, մեկը մյուսին այնքան մոտ է, որ նրանց մեջ ոտ չի կարող մտնել, կցված են միմյանց, այնպես են պահում մեկ-մեկու, որ բաժանել չի լինի, նրա փռնչոցից դույս է փայլում ու նրա աչքերը նման են արշալույսի
արտեվարունքին։ Նրա բերանից վառած ջահեր են ելնում ու կրակի կայծեր են դուրս թռչում նրա ռունգերից, ինչպես հնոցի կրակից ծուխ է դուրս գալիս։ Նրա շնչից կրակի կայծեր են գորգոքվում, նրա բերանից բոց է դուրս գալիս, նրա պարանոցի վրա զորություն է բնակվում, վիշտը ուրախությանն է վերածում նրա առաջ։ Նրա մսածալքերը միմյանց են ագուցված, հաստատված են, չեն երերա։ Նրա սիրտը քարի պես պինդ է, վիրավի, աղորիքի, տակամասի քարի պես անուր է։ Երբ նա վեր է կենում, հզորները դողդողում են, սարսափի չփոթվում։ Նրա վրա հարցակվողը սուրը չի դիմանա, ոչ էլ նիզակը, գեղարդն ու տեկը, երկաթը հարդ է համարում, բղինձը փտած փայտ, աղեղի նետից այն չի փախչում, պարսատիկի քարերը նրա դեմ մժեղների են վերածվում, մականները հարդի տեղ է դնում, տեկի ճոճվելու վրա ծիծաղում է, նրա տակի մասը սրածայր խեցու կտորտանքների պես է, ցեխի վրա սուր նշաններ է թողնում, անդունդը կացայի պես եռացնում է, իսկ ծովը դարձնում է ոցման յուղի անոթի նման։ Քայլփլուն արահետ է թողնում իր ետևից, անդուդը նմանվում է ճերմակած մազերի։ Երկրի վրա չկա նրա նմանը, որ անգերկյուղ է ստեղծվել։ Նա նայում է բոլոր բարձությունների վրա, հպարտության բոլոր որդիների թագավորն է։ Ըստ Լևիաթանը այսօրվա գիտնականների մեծամասնության կարծիքով դինոզավրի ինչ-որ տեսակ եղել, որ հիմա վերացել է և նկարագրվում է դինոզավրի տեսակը։ Սա այսպես մարմնավոր առաջին հայացքից այսպես է և այսպես է իհարկե, բայց այստեղ Աստված իհարկե ուրիշ բան էր հասկացնում հոբին և նրա ընկերներին և մեզ բոլորիս։ Նա ասում էր, որ սատանայի դեմ սովորական մարմնավոր զենքերը ծիծաղելի են, ահա ասում է նա հպարտությունով փակել է իրան, այսինքն ինչ ուզում ես խոսա, փիլիսոփայական ինչ սիստեմներ, ինչ համակարգեր սատանայի հետ խոսա, ինքը ծիծաղում է դրա, ասում է նրա սիրտը քարի պես է, չես կարող խղճահարացնել, այսինքն չես կարող այսպես բարոյական ինչ-որ բաներով իրան ինչ-որ բան ապացուցել, նա հպարտների թագավորն է, նա հպարտ է, նա չի կարող լսին, քո իմաստությունը, քո զորությունը, քո ինչ-որ ազգից լինելը, քո ինչ-որ գիտությունը կամ տգիտությունը, ոչինչ չի ազդում իրա վրա, ինքը այս բոլոր ասմա տեգերը, նիզակները բան իր համար հարդի պես են, խոտ են էլի, այսինքն չորացած, ինքը իր բերանի շնչով վառում է դրան։ Ահա տեսնում ենք, որ ոչ մի մարմնավոր զենք, ոչ մի մտավոր զենք, ոչ մի ուրեմն այսպես փիլիսոփայական, գաղափարական զենք սատանային չի կարող հաղթել, միայն հոգևոր զենքերը, միայն հոգու զենքերը կարող են սատանայի դեմ դնել, և այս զենքերը մեզ տալիս է Հիսուս Քրիստոսը, եթե ապաշխարենք և մեր ուրեմն հույսը մեր մարմնավոր, մեր տարբեր տեսակի բաների վրայից տեղափոխենք դեպի աստվածային բաները, դեպի Աստծո զորությունը և Աստծո տված զենքերը, ինչպես Դավիթ թագավորը, երբ որ դուրս եկավ Գողիաթի առջև, զենք չուներ, ուներ մենակ պարսատիկը, քարը, և ուներ Աստծո անունը, ես ասեց Աստծո անունով եմ քո վրա գալի, և Աստծո անունով այդ քարը շպրտեց, և Աստծո այդ քարը միացավ Աստծո զորությանը, և այնպես խփեց Գողիաթի ճակատին, որ այդ հսկան ընկավ և գիտեք մահացավ։ Ահա այսպես է Աստծո զորությունը և Աստծո զինվորությունը, որը մարմնավոր չի, մարմնավոր բաները, մարմնավոր ձևերը, մարմնավոր բաների վրա հույս դնելը ծիծաղելի է սատանայի համար, ես Լևիաթանի հատվածը, սա Հովի գրքի 41-րդ գլուխն է, կարող եք տունը գնալ ավելի մանրամասն կարդալ և ահագին բաներ կա այստեղ, որ կհասկանաք ինչ նրբություններ կա այս պատերազմի հետ կապված, բայց այստեղ այսքանով բավարարվենք և մի պատմություն էլ պատմեմ և անցնենք առաջ։ Մեր հայրերից մեկը, Անտոն Անապատականը, Անտոն Մեծը, հայտներ է իր սրբությամբ և դևերի վրա ունեցած իր հաղթանակներով։ Երբ որ մարդիկ, այս վերջերս մասից էին գնացել, մարդիկ դեպքեր պատմեցին, թե ոնց են սատանային տեսել, դևին տեսել բան, և պատմեին ոնց են վախեցել, ոնց են սարսափել, ոնց է, ասում է, ուզում էի խաչակնքեի ձեռս չէր աշխատում, լեզուս չէր, վերջ, այսպեսի դեպքեր են պատմում մարդիկ, մենք տկար ենք, մենք թույլ ենք, մենք չենք պատկերացնում ինչ է, և դրա համար Աստված մեզ ողորմություն անելով թույլ չի տալիս շատ այսպես հոգևոր բաների, հոգևոր աշխարհի մեջ մտնենք և այլն, իրա խոսքն է տվել, որպեսի
սուրբ կյանք ապրելով ուրեմն բանանենք։ Բայց հզորներին Անտոնի պես մեկերին, ահա այսպես այս զորությունը տվել, այ եւ Անտոնը իր աշակերտներին սովորեցնելուց ասում էր, երբ որ սատանային տնակ չվախենաք։ Ասում էր, կանչեք, ասեք, ով է քեզ ուղարկել։ Ինչ ես եկել։ Սենց կարծում եմ, ասում ես, այ մարդ, ի՞նչ մարդ է ես։ Մենք տեսնում ենք, չենք կարում նույնիսկ այսպես սարսափից կապնվում աբան, մոռանում ենք ինչ տանենք։ Հիսուսի անունը պիտանք մոռանենք։ Անտոնի իշքան զորավոր ա եղել այս դևերի հանդեպ, որ ասում ա չվախենաք, ասում ա, ասակ, ով ես դու, ով ա քեզ թույլ տվել, որ եկել ես ստեղ Աստծո, ինչ խես եկել բան, վերջը սենց էլի, ինքը տենց, ա տենց մեկներ, ես չեմ ձեզի խորհուրդ տալի տենց բաներ անեք, զգուշ եղեք, ուղղակի ասում եմ, որ ինչպիսի մարդ էր, այո, եվ ահա մի, ասպես, մի քանի փիլիսոփա գալիս են Անտոնի հետ զրուցելու, և ինքը այդպես պարզ մարդ էր, էլի սուրբ էր, մեծ իմաստություն էր Աստվածային, բայց աշխարհիկ իմաստությունով ինչ-որտեղ խեղճացնում են այս մարդուն, հարցեր են տալի բան, այսպես իրանց այդ փիլիսոփայական համակարգերով բանով նեղն են գցում մի քիչ, և այսպես իրանց գիտությունով կարծես թե հաղթանակ են տանում այս Աստծո մարդու, Աստծո ծառայի հանդեպ, մեկ էլ բան են բերում, դիվար են բերում, անապատ, քանի որ հայտնի էր, որ Անտոնի մեկ խոսքով դևերը փախնում են, դիվար են բերում և խնդրում են, ասում են, Սուրբ այլ, օգնի մեզ էլի, այս մարդը դիվահար ա բան, ու մոտ տանում ենք, չեն կարում այս դևին հանեն։ Եկել Անտոնը այս փիլիսոփաներին, ասում ա, դե ասում ա, ասեք, թող դևը դուրս գա։ Ասում ա, ո՞նց ասենք, ասում ա, դա համոզեցեք ձեր խելքով, բացատրեք, որ սխալ բան ա։ Մի խոսքով, ձեր փիլիսոփայական մեթոդներով, ասում են, չենք կարա, մենք այդ զորությունը չունենք։ Դե ասում այմա նայք ոնց ա լինում, և ասում Հիսուս Քրիստոսի աննով հրամայում դուս արի դրանից, դեղը այսպես որնալով բան փախնում ա, և այս բոլոր այս փիլիսոփաները, այս բոլոր սարկած բաները, ամրոցները բան այսպես փլվում են, որովհետև այո, մենք կարող ենք գաղափարով ինչ-որ մեկին հաղթել, ճարտար լեզվով բաներ անել, կամ ուժով բանով, բայց սատանայի դեմ այս բաները չեն ասում, սատանայի դեմ հոգևոր զորություն ա պետք, իսկ որպեսի հոգևոր զորությանը ուրեմն հաղորդ լինենք, նորից կարդում եմ, ինչ են խորհուրդ տալիս մեզ Հովհաննես Մկրտիչը, և հիմա նորից, Հիսուսը սկսեց քարոզել և ասել, աշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է, ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է, հիմա ավելի շատ ա մոտեցել երկնքի արքայությունը, այն ժամանակ, որ Հիսուսը քարոզում էր, հիմա ավելի շուտ ա, ավելի շատ ա մոտեցել, վերջի ժամանակների մեջ ենք ապրում, և Հիսուսը նույն խոսքն ա ասում մեզ, մեզ, քրիստոնյաներիս, հավատացյալներիս, ասում ա ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Եթե մենք չապաշխարենք, եթե մենք դարձի չգանք, եթե մենք Քրիստոսի ասած խոսքի համաձայն չապրենք, և այդ զորությունը մենք չենք ունենա։ Մենք շատ հաճախ այս խոսքերը կարդալով մտածում ենք, մենք պիտի մտածում ենք սրանք հեթանոսների համար են, այո, բայց առաջ հերթին մեզ համար են, որովհետև մենք բոլորս քարոզիչներ ենք, մենք բոլորս Աստծո վկաններն ենք, Քրիստոսի վկաններն ենք այս աշխարհում, ի՞նչ պետք է քարոզենք մենք, սա է բուն քարոզը, մենք պետք է քարոզենք, որ Աստծո թագավորությունը մոտեցել է, և ապաշխարեցեք, ապաշխարեցեք, որովհետև Աստծո թագավորությունը մոտեցել է։ Այսօր շատ քարոզներ կա, մենք միացնում ենք YouTube-ը, բանը, տարբեր քարոզներ ենք լսում և այլն, ես չեմ կարողանում լսել, անկեղծ ասած, ես կարող եմ առավոտվա 10-ից մինչև գիշերվա 8-ը գիրք կարդալ, բանը, վերերիվներով էլի, հացուտելու բան, բայց 5 րոպե, 10 րոպեից ավել ոչինչ չեմ կարողանում լսել, բայց մարդիկ կան լսում են քարոզներ, բան, և մարդիկ էլ կան շատ դնում են իրանց էջերում, Facebook-ներում բանում այդ քարոզները, և հիմնականում այդ քարոզների տակ երկու տեսակի գրառումն են անում, կամ գրում են ամեն բան, և այլ, եթե իրանց դուրը եկելա, իսկ եթե չի եկել, սկսում են իրանց հակառակ մտքերը գրել, այսպես չի, այսպես ա, հետո մեկ ուրիշը կարդում ա այդ մարդու գրած, ասում ա, չէ, այսպես ա, այդ մարդիկ սկսում են իրար հետ վիճել, իրար անպատվել, և այլն, և այլ, այսինքն, այո, այսինքն գիտեք ինչ ա, մի հատ այսպես հիմա, որ հիմնականում երիտասարդները, բայց ամբողջ աշխարհն էլ մտնում ա մի հատ վիրտուալ, ոչ ռեալ իրականության մեջ, ստեղ ա սկսում ապրել, հոգևոր մարդիկ էլ կամաց-կամաց
Ես աշխարհի կերպարանք իրանց վրա վերցնելով մտնում են այդ վիրտուալ ոչ իրական ուրեմն բանի մեջ, կյանքի մեջ, այսպես վիրտուալ իրականության մեջ ընդեղ են սկսում ապրել։ Այսինքն մարդը իրական չի, իսկ ձևով է ապրում, քրիստոնյա է ինքը, լուրջ քրիստոնյա է, թե չէ, ինքը այդ վիրտուալ իրականության մեջ քրիստոնյա է, աստվածաբան է, հանճար է, կարա բացած բանը, մեկ քույրերից մեկը Հովհանես Ոսկեբերանի միտքներ, ինչ-որ խոսքներ դրել, չէ, տենց չի, սենց է բան, կարան Հովհանես Ոսկեբերանի հետ վիճեն, առանց ամաչելու, վերջը, սենց այս վիրտուալ քրիստոնեություն է տարածվում, և մենք մոռանում ենք, մեր իրա, որ էդի չի, այդ կոմպյուտերը, որ անջատեն, մեր քրիստոնեությունն էլ անջատվում է, այս կյանքում, քրիստոնեությունը երբեք չի անջատվում, քրիստոնեությունը, երկնքի արքայությունը մեր մեջ է, և մեր միջոցով պիտի տարածվի աշխարհի մեջ։ Եվ մենք որպես քարոզիչներ բոլորս այստեղ վկաներ ենք, լավ, վատ, բայց վկաներ ենք Աստծո, արդեն որ այդ Քրիստոսի անունը վերցնում ենք մեր վրա, մենք կոչվում ենք քրիստոնյա, չէ՞, քրիստոնյա ինչ է, Քրիստոս ինչ է, նշանակում է օծյալ, քրիստոնյա նշանակում է օծյալներ, այսպես ասած կներ թողաստերներին, չգիտեմ ուղղակի ոնց ասեմ, փոքրիկ քրիստոսներ, օծյալներ, այսինքն մենք էլ ենք օծվել, չէ՞, մկրտության ժամանակ, հետո օծել են մեզ, մենք քրիստոնյաներ, Քրիստոսի օծությունը մեր վրա վերցրածներ, որպես այսպես ասած փոքրատառով, լավ, սենց ասենք, ճիշտ ճիշտ կլինի, փոքրատառով Քրիստոսներ, մենք պետքա այս նույն քարոզը քարոզենք, և մենք շատ քարոզներ ենք տեսնում, որ ընդհանրապես կապ չունի ապաշխարության և Աստծո թագավորության մասին, կարա հանճարեղ քարոզ լինի, կարա, բայց քրիստոնեական չլինի, կարա ազգային ազատագրական քարոզ լինի, կարա աստվածաբանական խորը ինչ-որ մտքեր լինի, ինչ ասես կարա լինի, կարա լավ լինի, վատ լինի, անգրագետ լինի, գրագետ լինի, բայց քրիստոնեական քարոզ չլինի։ Չեմ ասում, մենակ ապաշխարությունից ու Աստծո թագավորությունից պետք է խոսանք, թեմաները շատ կարա լինի, բազմազան լինի, բայց պետք է բերի սրան քրիստոնեական քարոզը, մարդը քարոզը լսելուց պետք է փոխի իր միտքը, այսինքն դեպի ապաշխարության գնա, դեպի Աստծո թագավորության գնա, եթե սրան չի նպաստում ապաշխարության և Աստծո թագավորության, այդ քարոզը ամեն ինչ է, հռետորական ճառ է, եսիմ ինչ է, բայց քրիստոնեական քարոզ չի, այսօր էլ լցված է այսպիսի քարոզներով մեր կյանքը, բայց մենք որպես ճշմարիտ հավատացյալներ այս ճշմարիտ քարոզի բանը պետք է գաղափարը մեր մեջ ամրացնենք, և մարդկանց երբ որ քարոզում ենք, պետք է ապաշխարություն քարոզենք և Աստծո թագավորություն, բայց չենք կարա քարոզենք, եթե մենք չենք ապրում Աստծո թագավորության մեջ, ո՞նց պետք է մարդկանց, ինչով պետք է այսպես ասած հրապուրենք, գայթակղեցնենք լավ իմաստով, որ բերենք Աստծո թագավորություն, եթե մենք մեր ամբողջ ուշքու միտքը աշխարհի մեջ հաջողություն գտնելն է, այս աշխարհի մեջ լավ ձևով ապրելն է, բոլոր հաճույքներից օգտվելն է, մարդը հետո իմացեք, հոգի է մեր կարաս շատ այսպես տրամաբանորին ամեն ինչ ճիշտ լինի, բայց հոգին չի թողում, դες կարդացում, չէ՞ Լևիաթանի, ասում է քարա սիրտը իրա, այս քարը փշրող բան է պետք, նոր երգեցինք, ի՞նչ է պետք, Աստծո խոսքը որպես մուրճ ժայռերը փշրող, չէ՞, հա, այս Աստծո խոսքը պետք է և զորություն կունենա, եթե մենք հավատանք այս Աստծո խոսքին, հավատանք վստահելու իմաստով, իսկ վստահենք այս Աստծո խոսքին, մենք շատ հաճախ Աստծո խոսքը խոսում ենք, բայց չենք վստահում, վստահում ենք ավելի շատ աշխարհիկ մեթոդներին, դրա համար այսօր Աստծո թագավորությունը այդքան էլ հաջող չի տարածվում, ոնց որ ուրեմն այս սրբերի օրերին, որոնք ապրում էին, վստահում էին, հավատում էին Աստծո խոսքին և տարածում։ Հիսուսը, երբ որ իր աշակերտներին ուղարկում է, սա երրորդ հատվածն է, որ կարդում եմ նորից, աշակերտներին ուղարկում է քարոզության, ասում է, և երբ գնաք, քարոզեցեք և ասեք, երկնքի թագավորությունը մոտեցել է։ Տեսեք, Հիսուսն էլ իր աշակերտներին ուղարկելով, այդ նյութն է տալիս, գլխավոր նյութը, ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտեցել է։ Մենք էլ որպես քրիստոնյաներ, որպես Քրիստոսի աշակերտներ, ահա երբ որ քարոզում ենք մարդկանց, պետք է այս նյութը քարոզենք, կարող ենք ուրիշ բաներ խոսալ, բայց պետք է մարդուն բերենք դեպի սա, դեպի Աստծո թագավորությունը։ Պողոս առաքյալը քարոզում է բանը, Աթենքում, Արիսպագոսում է քարոզում, այսինքն այնց այդ ժողովի գլխավոր տեղը, բայց Աստված տգիտության ժամանակները անտեսելով հիմա բոլոր մարդկանց պատվիրում է, բոլոր մարդկանց,
պատվիրում է, որ ապաշխարեն, որ ամեն մարդ ամեն տեղ ապաշխարի։ Եվ Թեսաղոնիկեցիներին արդեն հավատացյալներին ուղղված իր թղթում ասում է, գիտեք, թե ինչպես հայրը իր որդիներին, այնպես էլ ձեզանից ամեն մեկին խրախուսեցինք, մխիթարեցինք և խրատեցինք, որպեսի Աստծո վայել քայլեք, որ ձեզ իր արքայության և փառքին կանչեց։ Ամեն մեկին Աստված կանչել է, ինչպես հեթանոսներին, ասում է, բոլոր մարդկանց պատվիրում է, որ ապաշխարեն, այնպես էլ հավատացյալներին, ամեն մեկին Աստված կանչում է, որպեսի իր արքայության փառքին, կանչում է, որպեսի իր արքայությունը մտնենք և իրափառքը վայելենք։ Ինչի՞ ասա շատ կարևոր, որտեղ այսօր շատ տարածված է մի այնպիսի գաղափար, որ Աստված ոմանց ընտրել է, իսկ ոմանց մերժել է աշխարհի սկզբից առաջ։ Բայց այստեղ տեսնում ենք, որ բոլորին է Աստված կանչում։ Եվ այս գաղափարները, որոնք Սատանան այսպես որոմների նման տարածել է Աստծո եկեղեցու մեջ, շատերին բան են անում, շատերի դուրը գալիս է, մարդիկ մտածում են, դե մենք ընտրված ենք այն գլխից, ոնց էլ ապրենք, ինչ էլ անենք, մեկը ընտրված ենք, ոմանք էլ մտածում են, դե որ ընտրությունով է, կարող Աստված ինչ չի ընտրել, և այսպես այս Սատանայի ուրեմն բանով կապնված ապրում են։ Մի հատված էլ կկարդամ ձեզ համար և կավարտենք, եթե չեք հոգնել, իհարկե։ Հոգնել եք, ժողովուրդ, վերջացնենք։ Շոգ է, էլի կարող հոգնած լինեք, բայց նյութը հետաքրքիր է, ուզում կարդալ, որպեսզի անանենք։ Սա երկրորդ թագավորած գիրքն է, 5-րդ գլխից մի փոքրիկ հատված կարդանք։ Եվ թագավորը իր մարդկանցով Երուսաղեմ գնաց այդ երկրում բնակվող հեբուսացիների դեմ։ Նրանք Դավթի հետ խոսեցին ասելով, դու այստեղ չես մտնելու, քանի դեռ քույրերին ու կաղերին չես վերացրել, կարծելով, թե Դավիթը չի կարող այնտեղ մտնել։ Սակայն Դավիթը գրավեց Սիոնի ամրոցը, որ դա Դավթի քաղաքն է։ Այդ օրը Դավիթն ասաց, ով ջրանցքից հասնի և զարկի հեբուսացիներին ու Դավթի հոգուն ատելի կաղերին ու քույրերին վերացնի, նա զորահրամանատար է դառնալու, դրա համար են ասում, քույրն ու կաղը տունը չեն մտնելու։ Այսպես Դավիթը նստեց այդ բերդում և այն անվանեց Դավթի քաղաք։ Դավիթը նրա շուրջը Սելոնից դեպի ներս կառուցեց։ Դավիթը գնալով հզորանում էր և զորքերի Տեր Աստվածը նրա հետ էր։ Ինչ էր կատարվել, ուրեմն Երուսաղեմը այսպես մի աստվածային ներկայություն էր աշխարհի վրա, նույնիսկ այն Աբրահամը, երբ որ Սոդոմ Գոմորի թագավորները, որ գրավել էին, տարել էին, հովտին էլ տարել էին, գնաց կոտորեց, բան հովտին ազատագրեց, հետ եկավ, Երուսաղեմի թագավորը այն ժամանակ Սաղեմ էր այս քաղաքի անունը, Մելքիսեդեկը դուրս եկավ և որպես Աստծո քահանա, և Աբրահամը դասանորդ տվեց նրան, այսինքն Սաղեմը, Երուսաղեմը միշտ այսպես հատուկ ներկայություն էր, Աստծո հատուկ ներկայությունն էր աշխարհի վրա, մարմնավոր ձևով, էլի, և երբ որ Իսրայելը գրավեց, հետագայում Իսրայելը գրավեց այս քահանի երկիրը, Երուսաղեմը իրանց տարածքում էր, բայց հիմա տեսնում ենք, որ Դավիթը, Իսրայելի թագավոր Դավիթը գրալիս է, որպեսզի Երուսաղեմը նորից գրավի, այսինքն ինչ էր կատարվել, այսինքն անհավատները, այստեղ կոնկրետ այստեղ հեբուսացիները գրավել էին Աստծո հատուկ ներկայության վայրը, Երուսաղեմը, Սիոնը հոգևոր իմաստով եկեղեցի է նշանակում, անհավատները գրավել էին եկեղեցին։ Եվ ինչ են ասում Դավթին, ասում են ծաղր են անում Դավթին, Դավիթը որպես Հիսուսի խորհրդանիշ ասում են, եթե կաղերն ու կույրերը քեզ կհաղթեն, և ճիշտ են ասում, այս իմաստով ուզում են ասեն, դու այնքան թույլ ես, որ նույնիսկ կաղերն ու կույրերը քեզ կհաղթեն, բայց հոգևոր իմաստով ճիշտ են ասում, հոգևոր կույրերը, եթե եկեղեցում շատ են, հաղթում են Քրիստոսի հոգով, և կաղերը հաղթում են Աստծո ժողովրդին։ Ինչ էր ասում Եղյա Մարգարեն, ասում էր մինչև ինչքան պտի կաղակ երկու մտքի վրա, հիշում ես, հիշում եք, որ զոհեր մատություն, ասում էր կամ ասեք Տերն Աստված, Յահվեն Աստված, կամ բահաղին ծառայեք, ինչ եք կաղում, այսինքն ինչ անշակում հոգևոր կաղալը,
Նշանակում է համաստուն ծառայել համաշխարհին։ Համ ուրքեր ունենա սրտի մեջ, համ ահա այսպիսի քրիստոնյաները, որոնք աստծուն են ծառայում, նաև աշխարհին են ծառայում, իրենց ուրքերին են ծառայում, եւ հոգեոր կորություն ունեցող քրիստոնյաները հաղթում են աստծո հոգուն եկեղեցում։ Եվ գրավել են եկեղեցին, գրավել են Երուսաղեմը։ Հիմա Դավիթն եկելա, որ հետ գրավի, ասում է, մինչև կաղերին քույրերին չվերցնես, չվերացնես, չես կարող եկալես, եւ ճիշտ են ասում։ Մարգարյանում են։ Եվ Դավիթը ասում է, ով որ կաղերին եւ քույրերին վերացնի, նա կլինի հրամանատար։ Ուզում ես լինես հրամանատար Աստծո եկեղեցում առաջնորդ, ոչ թե մարմնական առաջնորդ եմ ասում, այլ հոգևոր, որ Աստծո լույսը տարածվի քո միջոցով։ Քո ներքին կորությունն ու կաղությունը պիտի վերացնես։ Եթե վերացրեցիր քո կորությունը, եթե վերացրեցիր քո կաղ լինելը, Աստված քեզ հրամանատար է նշանակելու իր եկեղեցում։ Եվ քո միջոցով հրաշքներ է կատարելու և գրավելու է Սիոնը։ Այս Աստծո թագավորությունը վերականգնվելու է։ Ահա եկեղեցին, հին ուխտի եկեղեցին և նոր ուխտի եկեղեցին, կաղերով և քույրերով լցվելով Աստծո հոգին մարում է, Հիսուսին դուրս են բռնդում եկեղեցից։ Նորից Հիսուսը գալիս է որպեսի գրավի, և Դավիթը, այս Հիսուսի սիմվոլը, Հիսուսի կերպարանքը, ասում է, ով որ վերացնի Դավթի հոգուն ատելի կաղերին ու քույրերին, հրամանատար է լինելու։ Այսօր Հիսուսը մեզ ասում է, եթե վերացնես կաղերին և քույրերին, դու իմ հրամանատարն ես լինելու, իմ քաջ զինվորն ես լինելու, լավ, այսպես ասեմ։ Այո, և մենք տեսնում ենք, որ Հիսուսը, երբ որ եկավ, արդեն Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ եկավ, վերացրեց բոլոր կաղերին և քույրերին, ոնց վերացրեց, բժշկելով իրանց, քույրերին աչքերը բացեց, վերացան քույրերը, կաղերին էլ բժշկեց, վերացան կաղերը, այսինքն առողջացրեց, էլի։ Հիմա այսպես է, այսպես պետք է վերացնենք մենք որպես քրիստոնյաներ, պետք է բժշկենք հոգևոր կուրությունը նախ, բայց մենք պետք է նախ, որտեվ ասում էր թողեք իրանց Հիսուսը, քույրեն քույրերի առաջնորդ, հիշում եք, չէ՞։ Այսինքն այդ մարդիկ քույր էին, բայց իրանց թվում էր իրանք տեսնում են, մարդը ոնց կարա առաջնորդ ունի, ոնց կարա հավակնի մեկին առաջնորդելու, եթե ինքը մտածի, որ ինքը քույր է, ուրեմն ինքը մտածա, որ ինքը քույր չի, և այդ ինքը կարաս ամեն մեկը լինեք այստեղ նստածներս և կանգնածներս։ Մենք մտածենք, որ մենք առաջնորդում ենք, առաջնորդ ենք, այսինքն մտածենք, որ լույս ունենք, բայց մենք քույր լինենք, դրա համար մենք պետք է խոնարհվենք Աստծո ձեռքից, տեսնենք արդյոք մենք քույր ենք, կամ կարող ենք կաղ լինել, մեզ թվա, թե մենք ուրեմն լավ, այսպես պինդ ոտքեր ունենք, ճիշտ կոշիկներ ենք հագել և ավետարանը քարոզելու համար։ Ուրեմն Հիսուսը վերացրեց կաղերին և քույրերին, ասես թողեք դրանց, քույրեն քույրերի առաջնորդ, եթե տանեն, և այսպես է, եթե կուրանում է մարդը և իր նման քույրերին էլ առաջնորդում է, այսպես է, աղանդները բոլոր այսպես են ստեղծվել, մարդը կուրացել է, բայց ինչ-որ լույս է տեսել, որը դիվային լույս է եղել, և այս լույսով, որը հոգևոր կուրություն է, առաջնորդել է մնացածին, իր նմաններին կամ խաբել է, կամ իր նմաններին առաջնորդել է։ Ուրեմն այսօր այս քարոզխոսության հետ կապված ասեցինք, ինչն է կարևոր քարոզխոսության մեջ, Աստծո թագավորությունը և ապաշխարությունը, բայց մենք պետք է այնպիսի մարդիկ լինենք, որոնք կարողանան այս քարոզխոսությունը տանել, մենք պետք է ինքներս այս կուրությունից ազատագրվենք, և որպեսզի հետո կարողանանք բժշկել ուրիշների կուրությունը, մենք պետք է այս մեր այս երկու մեկ բանը, կրապաշտությունից, աստվածաշտությունից, մենք մի բանը ընտրենք վերջապես, ինչպես ասում է Սուրբ Հոգին եկեղեցիներից մեկին, ասում է, ոչ տաք ես, ոչ սառն ես, ընտրի էլի, կամ սառ եղի, կամ տաք, մեզ էլ է այսօր, մենք էլ այսպես գաղչ, գոլ վիճակում ենք այսօր մենք, ցավոք սրտի, բայց Տերը մեր առջև դնում է, ասում է, սա Դավթի հոգուն ատելի է, այսինքն Աստծո հոգուն ատելի է մեր գաղչ վիճակը, քույր վիճակը, կաղ վիճակը, ինքը ուզում է, որ մենք բժշկվենք, բժշկվենք և մեր միջոցով, որպես հրամանատար, ինքը կբժշկի նաև մեր շրջապատի կուրությունը և կաղությունը։ Այսպես Դավիթը նստեց այդ բերդում և այն անվանեց Դավթի քաղաք։ Դավիթը դրա շուրջը Սելոնից ներս, դեպի ներս կառուցեց։ Դավիթը գնալով հզորանում էր և զորքերի Տեր Աստվածը նրա հետ էր։ Ուրեմն երբ որ վերացրեց կաղերին ու քույրերին, և այդ ջրանցքի միջոցով անցավ, սա էլ մկրտության խորհուրդն է, ինչպես հասկացաք, ջրանցքի միջոցով անցան և այս բանը գրավեցին,
Աստված իրա հետ էր եւ քանի գնալով քանի գնում Դավիթը զորանում էր։ Ուրեմն մենք երբ որ ճիշտ ճանապարհի վրա լինենք, ճիշտ ձևով մեր կուրությունը եւ կաղությունը վերացնենք, Աստված մեզ հետ կլինի եւ քանի գնա կզորանա։ Աստծո հոգին քանի գնա ավելի ավելի տարածներ կգրավի եւ ինչպես Հիսուսը ասում էր այդ բանի նման, այդ թթխմորը որ երեք զանգվածներ այսպես խմորեց, խմորի մեր հոգին, միտքը, շունչը, մեր ամբողջ էությունը Աստծուն ուրեմն կծառայացնենք։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, թող մեզ Տեր Աստվածը իմաստություն տա ճիշտ ձևով ապրելու, ճիշտ ձևով քայլելու եւ իրա թագավորությունը տարածելու ամեն ինչ։